Ես կարծում եմ, որ եւ ԱՅՈ-ի կողմնակիցները, եւ ոչի կողմնակիցները գտնում են քաղաքական նույն թիմում։ Քաղաքական process-ներին քաղաքական լուծումներ տալու թիմում։ Եվ այստեղ որևէ տարբերություն չկա, ինչպես կորոշի ժողովուրդը, այնպես էլ կլինի։ Իմ համար problem-ը այն իրողությունը, որ կան, ինչպես ես արդեն ասացի, մարգինալացված ուժեր, որոնք դուրս են այս քաղաքական գործընթացից եւ իրենց տեսակետները չեն փորձում արտահայտել քաղաքական զարգացումների տրամաբանության մեջ։ Նրանք, չգիտես ինչու, գտնում են, որ ավելի ճիշտ է այդ զարգացումները իրականացնել քաղաքական process-ներից դուրս։ Եվ կարծեք, թե ես կրկնում եմ այն ձևակերպները, որոնք տալիս են այդ քաղաքական կամ ոչ քաղաքական ուժերի ներկայացուցիչները, որոնք երկուայից սկսել են այդ իրենց հանրահավաքները։ Չեմ կարծում, որ դա որևէ դրական բանի բերի մեր հասարակությանը, որտեղ քաղաքական գործընթացների լուծումը քաղաքական process-ներից դուրս տեսնելը, քաղաքական նպատակներին հասնելը քաղաքական գործընթացներից դուրս ճանապարհներով դատապարտված է։ Դուք չեք տեսնի որևէ երկիր, որտեղ իշխանապահությունը խրախուսվի ոչ ընտրությունների ճանապարհով, որտեղ քաղաքական լուծումները գան ոչ թե հարակվեներով, ընտրություններով, այլ գան փողոցային արճակատուների ճանապարհով։ Ես չեմ կարծում, որ դա մեր հասարակության համար ընտրությունների ճանապարհ է։ Եվ երբ ես ասում եմ, ես չեմ կարծում, այդպես չի կարծում մեր քաղաքական դաշտը, եւ ԱՅՈ կողմնակիցները, եւ ոչի կողմնակիցները չեն միանում այդ շարժմանը, եւ նա իսկապես դուրս է գտնում քաղաքական այդ լայն հորձանուտում, որում տեղավորվում են եւ ԱՅՈ-ի եւ ոչի կողմնակիցները։ Իսկ ինչպես կժողովուրդ որոշի մեր ժողովուրդը, այդպես էլ կլինի, եթե նա ասի, որ ոչ, ինքը ավելի հարմար է գտնում, որ մենք կիսանահագահական երկիր ունենք, այդպես կլինի։ Եթե ասի ԱՅՈ, ուրեմն մենք ունենանք նոր հնարավորություններ, արդեն իսկ մեր համար ընկալելի պրոբլեմների լուծման համար։ Գիտեք, պարոն Ռաֆի Հովանիսյանը մի գործիչ է, որը ֆանտաստիկ արագությամբ մսխեց այն քաղաքական կապիտալը, որը ժողովուրդը տվել էր իրեն նախագահական ընտրություններում։ Նա մի գործիչ է, որը քանդուք հարապարեց այն ուսակցությունը, որը ձեռք էր բերել այդ հաջողությունը, եւ իր լիդերին պարգևել էր այդքան ձայներ։ Եվ ես կարծում եմ այդ պարագայում ինքը այդ ծայրերն ելնելու ավելի հարմար տեխնիկի գտնեց։ Այսքան ընդհանրապես բանին է սյան վտանգներ տեսնում եք այս շարժումից իշխանության։ Գիտեք, ես ուզում եմ ավելի լայն պատասխանեմ ձեր հարցին։ Նման շարժումներ ցանկացած ժողովրդավարական երկրում անխուսափելի են։ Դուք չեք գտնում երկիր, որտեղ չլինեն ուժեր, որոնք իրենց դուրս դնեն քաղաքական գործընթացների։ Միշտ այդպիսի ուժեր լինում են, և դրանք իսկապես մարգինալ ուժերն են։ Ցանկացած երկրում կան այդպիսի մարգինալ ուժեր ժողովրդավարական երկրներում, և նրանց դրսևորումները ժողովրդավարական երկրների կյանքի բնականոն մասն են կազմում։